Վրաստանը Ղրղստանին դիտարկում է ոչ միայն որպես կարևոր եւ հուսալի գործընկեր, այլև որպես բարեկամ պետություն։ Այս հայտարարությունը վերջերս Ղրղստանում արել է Իրակլի Կոբախիձեն։ Լրատվամիջոցների համար համատեղ հայտարարություններ են արել Վրաստանի վարչապետն ու Ղրղստանի նախագահը հանդիպումից հետո։ Սադիր Ժապարովն ու Իրակլի Կոբախիձեն խոսել են երկու երկրների համագործակցության մասին։ Նշվել է, որ սա պատմական այց է, որը նոր խթան կհաղորդի Վրաստանի եւ Ղրղստանի երկկողմ հարաբերություններին։ Մինչ այդ Ղրղստանի նախագահի պալատում տեղի է ունեցել Վրաստանի վարչապետի պաշտոնական դիմավորման արարողությունը։ Կայացել է երկու երկրների առաջնորդների հանդիպումը, երկու պետությունների կառավարությունների անդամների մասնակցությամբ, որից հետո անցկացվել է փաստաթղթերի ստորագրման արարողություն։ Իրակլի Կոբախիձեի հետ միասին Ղրղստանում են գտնվում նաև արտաքին գործերի, էկոնոմիկայի եւ գյուղատնտեսության նախարարները։ Նախորդ օրը տեղի է ունեցել նաև երկու երկրների միջկառավարական տնտեսական հանձնաժողովի նիստը, որտեղ քննարկվել են կոնկրետ ոլորտներում համագործակցության հեռանկարները։ Նախարարները գործընկերներին ներկայացրել են Վրաստանի ներդրումային միջավայրը եւ տարանցիկ ներուժը։ Բրյուսելում Վրաստանի եւ Եվրահանձնաժողովի պատվիրակությունների միջև վիզային երկխոսության շրջանակներում տեղի է ունեցել հանդիպումը, որի ընթացքում քննարկվել է Եվրոպական հանձնաժողովի 2026 թվականի մարտի 6-ի գործադիր կանոնակարգը Վրաստանի դիվանագիտական, ծառայողական եւ պաշտոնական անձնագրեր ունեցող անձանց համար վիզային արտոնության ժամանակավոր կասեցման վերաբերյալ։ Վրաստանի արտաքին գործերի նախարարությունում հայտարարում են, որ անբավարար հիմնավորումների հիման վրա ընդունված որոշումը դիվանագիտական եւ ծառայողական գրերի սեփականատերերի համար առանց վիզայի ռեժիմի ժամանակավոր կասեցման մասին անարդարացի է։ Արտաքին գործերի նախարարության հայտարարության մեջ նշվում է, որ վիզային երկխոսության շրջանակներում քննարկվել են Եվրամիության կողմից անվիզա ռեժիմի կասեցման մեխանիզմի գործարկման համար ներկայացված պատճառները, Եվրահանձնաժողովի առաջարկությունները, ինչպես նաև Վրաստանի կողմից դրանց կատարման ուղղությամբ իրականացված եւ ընթացիկ միջոցառումները։ Հայտարարության մեջ արտաքին քաղաքական գերատեսչությունը նաև ընդգծել է Վրաստանում գործող օրենսդրությունը, որը երաշխավորում է քաղաքացիների հիմնարար իրավունքների անձեռմխելիությունն ու հավասարությունը եւ պարզաբանել, որ մի շարք գործերի քննություն շարունակվում է։ Ընդգծվել է, որ անհիմն է ընտրված օրենսդիր մարմնի կողմից ընդունված օրենքների չեղարկման պահանջը, երբ դրանք ընդունվել են Վրաստանի ազգային եւ հասարակական շահերից ելնելով եւ չեն հակասում որևէ միջազգային կոնվենցիայի կամ համաձայնագրի, որոնց անդամ է Վրաստանը։ Արտաքին գործերի գերատեսչությունում նշում են, որ աշխատանքային խումբը արձանագրել է, որ Վրաստանի իշխանությունները շարունակում են աշխատել գործնական հարցերի վրա Եվրամիության հետ վիզային ազատականացման գործընթացի կայունությունն ապահովելու նպատակով։ Միաժամանակ ընդգծվել է, որ անընդունելի է տվյալ հարցի քաղաքական շահարկումը։ Վրացական կողմը եւս մեկ անգամ հաստատել է պատրաստակամությունը շարունակելու Եվրամիության հետ կառուցողական համագործակցությունը, որը հիմնված է փոխադարձ հարգանքի, հավասարության եւ ընդհանուր շահերի վրա, ինչպես նաեւ ընդգծել է բարձր մակարդակի քաղաքական երկխոսության կարեւորությունը։ Վիզային հարցերի վերաբերյալ վրացական կողմի եւ Եվրահանձնաժողովի ներկայացուցիչների միջև կայացած հանդիպումը գնահատականների թեմա է Թբիլիսիում։ Ընդդիմության մի մասը ցավալի է համարում այն փաստը, որ բարելավման փոխարեն վիզաների ոլորտում ստեղծվել է նման իրավիճակ։ Իսկ ժողովրդի ուժը դիվանագիտական անձնագրեր ունեցող անձանց համար վիզաների կասեցումը քաղաքական որոշում է անվանում եւ հայտարարում, որ տվյալ հանդիպումը պայմանավորված է նրանով, որ Եվրահանձնաժողովը փորձում է դուրս գալ ստեղծված փակուղուց։ Իսկ իշխանական թիմում հույս են հայտնում, որ Եվրամիությունը կփոխի Վրաստանի նկատմամբ իր անարդար վերաբերմունքը։ Հիշեցնենք, որ Բրյուսելում կայացել է առաջին տեխնիկական հանդիպումը Վրաստանի պաշտոնյաների եւ Եվրահանձնաժողովի ներկայացուցիչների միջև վրացական դիվանագիտական անձնագրեր ունեցող անձանց համար վիզային ռեժիմի կասեցումից հետո։ Ընդդիմադիր դաշինքում հակասությունները շարունակվում են։ Ազգային շարժման դիրքորոշումն այն է, որ կուսակցությունը մնում է դաշինքի կազմում եւ շարունակում է աշխատանքը։ Նիկա Գվարամյան սակայն կարծում է, որ նախկին իշխող կուսակցությունը դաշինքում փաստացի միայն ձևականորեն է ներկայացված։ Դաշինքի առաջնորդներից Թամար Չերգոլեիշվիլին հայտարարել է, որ ազգային շարժման լոգոն կհեռացվի դաշինքի պաստառներից։ Հիմա պարզապես ծախս անել չենք ուզում, ասել է Թամար Չերգոլեիշվիլին։ Դաշինքից դուրս գտնվող ընդդիմադիր կուսակցությունների մի մասի համար անակնկալ չէ այն, ինչ տեղի է ունենում դաշինքում։ Գնահատականներ են հնչում նաև իշխանական թիմում։ Միևնույն ժամանակ Վրաստանի երրորդ նախագահ Միխեիլ Սաակաշվիլին հայտարարում է, որ ծրագրում է արմատական փոփոխություններ ազգային շարժման մեջ։
Նանի Բրեգվաձեի 90-ամյա Հոբելյանի տոնակատարությունը մեկնարկել է Բաթումիից։ Հոբելյանական համերգը տեղի է ունեցել Բաթումիի դրամատիկական թատրոնի բեմում։ Համերգին մասնակցել են Էկա Մամալաձեն, Սոֆո Խալվաշին և Շվիդկացա անսամբլը։ Երաժշտական ձևավորումն ապահովել են փառատոնային նվագախումբը և Նիկա Նիկվաշվիլիի բենդը։ Հոբելյանական համերգը, որն անցել է լիովին լեցուն դահլիճում և հանդիսատեսի բուռն ծափահարությունների ներքո, ներկա են գտնվել Աջարիայի կառավարության նախագահը և Վրաստանի մշակույթի նախարարը։ Նրանք կուլիսներում անձամբ շնորհավորել են երգչուհուն Հոբելյանի առթիվ։ Վրացական անսահման հնարավորություններ փաստագրական ֆիլմի ցուցադրությունը տեղի է ունեցել հունիսի 11-ին ՄԱԿ-ի սահմանափակ կարողություն ունեցող անձանց իրավունքների մասին կոնվենցիայի մասնակից երկրների գլխավոր ասամբլեայում։ Ֆիլմը պատմում է պարալիմպիական շարժման պատմության, պարասպորտսմենների և հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների մասին, ինչպես նաև նրանց տեղական և միջազգային հաջողությունների, անձնական հույզերի և ապրումների մասին։ Ֆիլմը ստեղծվել է Քարթու հիմնադրամի ֆինանսավորմամբ և շուտով դրա պրեմիերան կկայանա նաև վրացի հանդիսատեսի համար։